Բարև ձեզ, եթերում օրակարգ հաղորդաշարն է և ես Միրան Հակոբյանը։ Հայրենական մեծ պատերազմի 70-ամյակի և Շուշիի ազատագրության թեմայով այսօր խոսելու ենք Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծուն Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալություն մեր հրավերին ընդունելու համար։ Մոտենում է 70-ամյակը մեծ հայրենական մեծ պատերազմում հաղթանակի։ Պարոն Հովանեսյան, մեր ներկայիս զինվորականները իրենց համարում են սովետական այն զինվորական աստղաբույլի գործի շարունակողները։ Մեծամասամբ այո, հատկապես կադրային զինվորականները դաստիարակված են այդ գաղափարների վրա։ Մեր ռազմակրթական ծրագրերի, դպրոցական ծրագրերի մեջ, ինչպես գիտեք, լայնորեն ներգրավված են այս թեմաները և միշտ զինվորականները իրենք դաստիարակվում են Նելսոն Ստեփանյան, հայ մարշալներ, հայ զորավարներ, ազգային դիվիզիաներ, այս ամեն ինչի խորտով և գաղափարներով։ Ներկայումս հայրենական մեծ պատերազմի պատմության այլակերպման այսպես փորձեր է կատարվում, այլերբ ասած ռևիզիոնիստական մոտեցումներ կա, հատկապես դա նկատելի է այսպես աշխարհակաղակական բախման արդյունքում ստեղծված իրավիճակում, ու հատկապես դա արևմուտքում է նկատելի։ Ինչ է կարծում, այս իրավիճակը ուր կտանի։ Իրականում ես պետք է այս հարցին մի քիչ պետք է խորը նայել։ Այդ փոխակերպումները, այդ կեղծարարությունները իրենք նոր չեն սկսվել և ցավոք իրենք միակողմանի չեն։ Խնդիրը նրանում է, որ հայրենական մեծ պատերազմի, ճիշտ երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո, որ միանգամից, այսպես ասած, երկաթե վարագույր քաշվեց և սառը պատերազմ, այո, սառը պատերազմը սկսվեց, երկու կողմերն էլ սկսեցին իրենց ծայրահեղացնել։ Եվ պիտի ասել, որ այսօր մենք շատ ենք խոսում արևմուտքի կերծարարության մասին, ինչը իրոք կա, բայց նաև այս կողմից էլ կա նման կերծարարություն, ես պիտի, այսպես կարճ ասած, մի բան պիտի պատասխանել, հատկապես հայի համար, հայ, ուրեմն, ընթերցողի, հայ մարդու ընդհանրապես, մի շատ կարևոր բանաձև պիտի լինի, որ սա ոչ մի պետության, ոչ մի ազգի մենաշնորը չի, այս հաղթանակը երկրորդ համաշխարհային պատերազմի։ Սա մարդկության, առաջադեմ մարդկության հաղթանակն է, մարդկության չարիքի դեմ, և այս գործում կոնկրետ հայերը աննախադեպ մեծ ներդրում ունեն։ Մենք սիրում ենք միշտ զոհերի թվով համեմատել բան, ես խոսապում եմ այդ զոհերի թիվը, չնայած զոհերի թիվը եւս խոսուն է։ Մեր զոհերը, հայ մասնակիցների զոհերը, հավասար են Միացյալ Նահանգների զոհերին և Անգլիայի զոհերին առանձին-առանձին, բայց զոհերով հաշվելը մի քիչ սխալ եմ համարում։ Ավշատ մենք լինայինք մեր մասնակից, ուրեմն հերոսներ, զորավարներ, ուրեմն փառքի և այլ կարևոր շքանշանների ասպետներ, և նաև պիտի մենք շատ կարևոր այսպես մի բան նայենք, որ մենք, ճիշտ է, քանակական առումով ԽՍՀՄ-ի, այսինքն հայրենական մեծ պատերազմի մասում շատ ենք մասնակցել, բայց մեր հայ ժողովուրդը ցանկացած ճակատում, ցանկացած Խաղաղ օվկիանոսից մինչև Հյուսային Աֆրիկա և ուրեմն խորհրդային ճակատ, ցանկացած տեղում, եթե մասնակցել է X թվով, այդ X թվի ուրեմն համապատասխան բարձր ցուցանիշ ապահովող մասը միշտ եղել է բարձր ժամանատար, հերոս, չգիտեմ, կարևոր պաշտոնով, բարդ մասնագիտության տեր մարդիկ։ Դուք ասում եք, որ մեր մասնակցությունը, հայ ժողովրդի մասնակցությունը շատ մեծ է եղել։ Իրականում այդքան հերոսներ, այդքան գեներալներ, մարշալներ, նաև դաշնակից բանակների կազմում հայ մասնակիցներ, ընդհատակում գործիչներ, պարտիզաններ, այդքան զոհեր ի վերջո։ Այսօր բայց աշխարհում խոսում են, որ պատերազմում այսպես միավորներով են խոսում, հա, հաղթեցին անգլիացիները, ամերիկացիները, ֆրանսիացիները և ռուսները։ Ժամանակը չէ, որպեսզի մենք մի փոքր ավելի շատ ուշադրություն դարձնենք այդ ֆիլմեր նկարենք, գրքեր գրենք օտար լեզուներին, որպեսզի համաշխարհային, հա, միջազգային հանրությունը այս նոր սերունդը ծանոթ լինի, որ հայ ժողովուրդը ամենամեծ ներդրումների ունեցողներից մեկն է եղել։ Համաձայն եմ, այնպեսի լավ բան եք ասում, որ դժվար է չհամաձայնվել ընդհանրապես երևույթի հետ, ասածս բանաձևի համաձայն, այսինքն առաջադեմ մարդկության հաղթանակը պիտի ճիշտ ներկայացվի, և այո, եթե մենք չներկայացնենք, ոչ մեկ չի ներկայացնի, ասենք ինչ ցավալի փաստ ունենք մենք։ Ցավոք, ուրեմն նոր է, նույն է, այսպես ասած, գաղափարական պայքարի ֆոնի վրա, այդ կեղծարարության ֆոնի վրա, տեսեք, ուժեղ քարոշություն է գնում, և արևմուտքում, և Ռուսաստանում, և արևմտյան ուրիշ երկրներում, ասենք Միացյալ Նահանգներում, և այլուր, պատրաստվում են ֆիլմեր, որտեղ հերոսացվում են ինչ-որ X մարդիկ և այլն, և ցավալին այն է, որ և այնտեղ, և հատկապես ուրեմն ռուսական մեդիայում, պրոդուկտներում, որը շատ դեպքում նույնիսկ հայերն են ստեղծում, հայի կերպարը գրեթե չկա կամ շատ քիչ է ներկայացված։ Մենք էս խնդիր ունենք, այսինքն եթե մենք չներկայացնենք, մենք ցույց չտանք մեր իրականության մասին, չխոսենք, կստացվի վերջում, որ բոլոր ադրբեջանի նման կսկսեն գողանալ, իրենց 123 հերոսներին կներկայացնեն, այդ թվում նաև հայերին և հայ մարշալներին, որոնք
de iure et pahin egele în Artsakhits, ef կներկայացնեն իրենց ձեռքբերումը, ոչ թե հայերի. Դուք նշեցիք, որ այդ երկկողմանի այդ խնդիրը կա, հա, ռևիզիոնիստական, բայց որպես մասնագետ, ի վերջո երկրորդ աշխարհամարտի պատմության edge-ը փակ է, թե ոչ, պատմության edge-ը մասնագիտական։ Իմ կարծիքով ոչ, եւ ցավոք մի բան պիտի ասեմ, շատ ցավալի մի բան, մինչեւ երկու կարևոր խնդիր չլուծվի, մասնագիտական առումով edge-ը չի փակվի, եթե չասեմ, կարելի ասել 0-ից կամ 0-ին շատ մոտիկ փուլից պիտի սկսել նորից ուսումնասիրել։ Նախ եւ առաջ պիտի լուծվի քաղաքական մի քանի կարևոր հարց կապված ԽՍՀՄ-ի ինչ հայերենական մեծ պատերազմի փուլը, այն ինչ որ մենք չենք սիրում խոսել, այսինքն Գերմանիայի հետ տաշնակցություն եւ այլն եւ այլն, այսինքն պիտի գա սերունդ, որը համարձակորեն ասի, այո, սենց սխալներ են եղել եւ այդ բանը պիտի մաքրի։ Եվ պիտի ես արճագատումը Ռուսաստան արևմուտքից։ Բայց Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը երբեք էլ այսպես գաղտնիք չի եղել, համենայն դեպս վերջին 25 տարիներին։ Ես որ շատ քիչ բան է գաղտնի մնացել։ Երկրորդ համաշխարհային պատերազմի մասին էլ արխիվային տվյալներից շատ քիչ բան դեռ կա, բայց շատ քիչ բան է մնացել։ Խնդիրը գաղտնիք լինելը չի, խնդիրը այն է, որ պիտի այդ ցերունդը խոստովանի, որ իրեն այդ պահին քաղաքական ինչ-ինչ հարցերից ելնելով ձեռք է տվել Գերմանիայի հետ տաշնակցել, ուրեմն սեպտեմբերի 16-ին 17-ին ներխուժել Լեհաստան եւ այլն, որ չգիտեմ, ֆինլանդական պատերազմը սրա տրամաբանական շարունակությունն է, որ 40 թվականին Մոլոտովի այցը Գերմանիա սկսեց տարաձայնությունը առաջացնել Հիտլերի հետ, բայց խնդիրը նրանում էր, որ հստակ նոր կիսման սահմանների խնդիր էր դրված, այդ թվում նաև պետք է ասեմ, որ ճիշտ է, ինքը այսպես պատմական կամ, չգիտեմ, համամարտկային գնահատականներով ի վերջո ագրեսիվ դրսևորում է, բայց էլի մեր հայերի տեսանկյունից իմ համար ամեն ինչ այսպես կարևոր է մեր տեսանկյունից, ցավոք եթե դա չիրականացավ, եթե դա իրականանար, մեր ազգային իղձերից մեկը կարող էր իրականանալ, որովհետև ԽՍՀՄ-ի թեկուզ եւ չակերտավոր ասած ագրեսիվ նկարտումները ներառում էին նաեւ Արևմտյան Հայաստանի վերադարձը։ Մենք լիսա ասենք, որ Ստալինը ճիշտ է երկու մոնստրեր, այսպես ասած, իրար հետ փորձում էին բախվել, դաշնակցել հանուն ինչ-որ բաների, հանուն ինչ-որ գործերի եւ ինչ-որ ընդհանուր ճշնամու դեմ, եւ ինչ-որ տեղից սկսեցին տարաձայնություն ունենալ իրենք, ինչ-որ փուլից, ցավոք դա շուտ եղավ, եթե մի քիչ ուշ լիներ, միգուցե եւ կարողանար Ստալինը համոզել Հիտլերին, որպեսի Թուրքիայի այդ մասը վերադարձվեր խորհրդային միության, այսինքն Արևմտյան Հայաստանը փաստացի մեզ, բայց չստացվեց, այսինքն մեծ խաղ գնաց այնտեղ, մեծ խաղում, ինչպես հաճախ լինում է, անգլիական հետախուզությունը եւ անգլիական հերատեսությունը ավելի շահող դուրս եկավ։ Դե ասում եմ, որ ի վերջո խնդիրը լուծեց Միացյալ Նահանգների միջուկային զենքը, որ խորհրդային միությունը։ Այո, ցավոք եւ այստեղ էլի նորից առաջ ընկավ, մի քանի ամիսը կարող մեզ էլի հայերիս համար շատ կարեւոր։ Պանովանսյան, խորհրդային միությունը շատ մեծ ուշադրություն էր դարձնում հաղթանակին, հա՞։ Մայիսին միշտ շատ լավ տոնվում էր, հիմա էլ Ռուսաստանը շարունակում է եւ որոշ հետխորհրդային երկրներ նույնպես այդ թվում նաեւ մենք, բայց ստեղծվել էր որոշակի պատմագիտական դպրոց, որը պատմությունը մեկնաբանում եւ տանում էր այն ուղղությամբ, որը որ պետք էր իշխանությանը։ Վերջին 20-25 տարիներին մենք տեսնում ենք, որ իրավիճակը փոխվել է, այսինքն բազմակարծության պայմաններում շատ գրքեր են հրատարակվում, շատ է խոսվում նաեւ ոչ պաշտոնական վերսիաների մասին, օրինակ խորհրդային նախկին հետախուզ Բրիտանիա փախած այդ Հայկի Վիկտոր Սուվորովը, որ գրել էր այդ աշխատությունները, գիտնականները ոնց են մոտենում այդ նոր մոտեցումներին։ Գիտենք, ես ինքս չէ, դուք ծանոթ եք։ Այո, ես ինքս լինելով այդ ոլորտի մասնակետ եւ նաեւ շատ լավ ուսումնասիրած երկրորդ համաշխարհային պատերազմը, այստեղ կոնցեպտուալ մի կարևոր բանի մասին ասեմ, ինչից առաջացավ այս պրոբլեմներն, ինչից առաջացավ։ Չկոնկրետացնեմ Ռեզուն Սուվորովի գործունեությանը եւ օրինակ իրեն հակադարձող, ասենք, ուրիշների գործողություններին, ուրեմն խնդիրն ինչու՞մն է, տեսեք։ Երբ որ խորհրդային պատմագիտությունը չափազանց մեծ կեղծիք էր ստեղծել, մեծ վակուում եւ ամեն ինչ սուտ էր, այսպես ասած, երկրորդ համաշխարհայինի մասին, առաջացել էր ամեն ինչ սուտ էր, մեծ ամասամբ, բացի այն հերոսական դրվագները, այն ինչ որ վերաբերվում էր ժողովրդին, ինչ վերաբերում էր շարքային զինվորի հերոսությանը, շարքային սպայի հերոսությանը, լրիվ ոչ թե ճիշտ էր, այլ շատ լավն էր։ Միգուցե եւ մի քիչ էլի քաղաքական ուրճացվածություն կար, բայց շատ լավն էր։ Այն ինչ գնում էր արդեն քաղաքական վերնախավի քայլերին, կարելի ասել մեծամասամբ սուտ էր։ Եվ այս ճշմարտության, ուրեմն, բվակումը, մերժումը ճշմարտության, առաջացրեց մի այնպիսի, այսպես ասած, ֆիզիկայի կանոններով ասեմ, մի այնպիսի վակում, որ երբ որ բաց թողեցին, այսինքն ԽՍՀՄ փլուզվեց,
հակառակ էֆեկտով ինչ կեղտ ասես լծվեց այդ դատարկության մեջ։ Եվ այստեղ մենք ունեցանք այնպիսի ծայրահեղություններ, ինչպես են Ռեզունի գրածներ կամ ասենք շատերը կան։ Ասենք Միխեև կար, որը լրիվ հակառակներ գրում ու էլի ծայրահեղացնում էր։ Գիտեք, սա այդ ֆիզիկայի կանոնով ամպլիտուդային նման է, տատանումները պետք է բերեն իվերչոն նրան, որ միտեղ հանգիստ կանգնի։ Բայց ցավոք մենք ակնհայտ ենք լինում, որ այդ տատանման սկիզբը, որը ԽՍՀՄ-ի փլուզումից կարելի է համարել, մեծ ամպլիտուդներով գնաց, փորձեց կարգավորել, վերջտարին նորից սկսեցին կեղծորայնություն շարունակել, այսինքն միգուցե ոչ ԽՍՀՄ-ի մակարդակով, բայց էլի ծայրահեղացնում են մեկ այս կողմ, մեկ այն կողմ։ Ես ցավոք ստիպված եմ ասել բանաձևով խոսել։ Երկրորդ համաշխարհային պատերազմը ոչ ԽՍՀՄ-ի, ոչ ռուս ժողովրդի, ոչ Միացյալ Նահանգների, ոչ էլ Անգլիայի հաղթանակն է։ Դա բոլորիս հաղթանակն է, բոլորիս անխտիր։ Ես մասամբ համաձայն եմ այն բանաձևի հետ, որ խորհրդային միության մասով դա մարդկային ներդրումն է, որ ամենաթանկ երևույթն է մոլորակի վրա, ամենաթանկ կապիտալն է, մարդը մարդու արյունը։ Եվ արևմուտքի պարագայում հիմնականում Միացյալ Նահանգները դա նյութական ռեսուրսն է, նյութական ներդրումն է եւ տեխնոգեն։ Իսկ ամերիկյան նյութատեխնիկական այդ օգնությունը Լենդլիզով, որ խորհրդային միությունը ստանում էր, եթե չլիներ հաղթանակը, կլիներ կամ կարող է ուշանալ, եթե եթե բայցերից ու եթե ինչ դեր ունեցավ, այսպես ձևակերպ։ Ես կարծում եմ ճակատագրական որոշիչ դեր ունեցավ ինքը։ Այո, միանշանակ որոշիչ, եւ սա այս գլխավոր իրանց ինտրիգները սրան շուրջ է կառուցվում, բայց պետք չի ծայրահեղացնել։ Ես իմ բանաձևի հավատարիմ եմ մնում, մարդը դա մարդկային գործոն, որ ամենաթանկն է, ցանկացած տանկից թանկ է, դա ԽՍՀՄ-ն է, եւ այդ թվում ելեմ ասում հայ ժողովրդին է 300,000 կյանքերի զոհերի գինը, որը անփոխարինելի է։ Եվ Միացյալ Նահանգների պարագայում այո, դա տեխնիկական են ներդրումներ, որը էլի անփոխարինելի է պատերազմի ինչ-ինչ հատվածներում։ Այդ մասով իհարկե մենք էլ ունենք ծայրահեղացումներ, բայց հավատացեք, Միացյալ Նահանգների նյութատեխնիկական աջակցությունը, եւ գիտեք, ամենալավ դրա բանաձևը ովքեր են տալիս։ Մեր պապիկները, ով մասնակցել են, դուք փորձեք հնզրուցել սովորական մասնակցի հետ, ոչ ի սկզբանե շեշտադրումանելով, թե ինչի եք դա հարցը տալիս, ուղղակի փորձեք խոսել ամերիկյան սրունդից, ամերիկյան հագուստից, փորձեք խոսել ամերիկյան մեքենաներից, ասենք տրանսպորտը, որը եղել է։ Փորձեք խոսել ամերիկյան։ Ինչո՞ւ հիմա գյուղերում օգտագործում են։ Ես թեման շատ լավ ուսումնասիրել եմ, այո, միջև 65-66 թվերը ոչ թե օգտագործել են, այլ համարվել է խորհրդային կոլտեսության հիմնական բեռնատար մեքենաներ, օրինակ Studebaker մեքենան հիմնականն է համարվել։ Հետո նոր խորհրդային մոդելներ եկել են փոխարինել։ Մի խոսքով, մարդկային գործոնը մեր պապերինն է, ԽՍՀՄ-ին է, որը թվում մեր հայ ժողովրդին է, որը ամենակարևորն է։ Իսկ տեխնիկականը եւ նյութականը դա հիմնականում ամերիկյան ներդրումն է, եւ ոչ միայն սահայնական մեծ պատերազմի տեսանկյունից պիտի նայես, նաեւ երկրորդ համաշխարհային միուս ճակատներում ամերիկացիները այդ նույն շեշտադրմամբ էին պատերազմում, այսինքն տեխնիկայի գերակայությամբ էին գերմանացներին կամ ճապոնացներին ծնգի բերում։ Մի քանի խոսում փաստացնեմ, որ ավելի ընկալի դառնա։ Խորտային ներողություն, գերմանական նավատորմի մեջքը կոտրել են, դե նավատորմը դա տեխնիկական հիմնական գործոն է, գիտեք, մին մեծ նավը, դա մի մեծ, չգիտեմ, բրիգադ կամ գունդ է, ուղղակի մարդ ընդեղ քիչ է, հրանոթը շատ է, կոմիտեսը ցարաբլեկցությունը փոխվում է, չէ՞։ Այդ նավերը իհարկե մեջքը կոտրել է ոչ խորտային նավատորմը, որովհետև ճակատները այլ էին։ Դա անգլո-ամերիկյան նավատորմն է մեջքը կոտրել։ Ավիացիայի եւ հատկապես գիշերային ավիացիայի 60-70%-ի մեջքը կոտրել է անգլո-ամերիկյան օթուժը։ Բայց հետևակի, հրետանու, միջ, այստեղ տանգերի մասով էլ կա հետարքի ուրեմն հակասություններ։ Ծանր տանգերը ավելի շատ արևմուտքում են եղել, միջին բանը ավելի շատ ԽՍՀՄ-ում է եղել։ Այսինքն ինչ որ ցամաքային է, դա ԽՍՀՄ-ի դերակատարությունն է մարդկային գործոնով եւ ամերիկյան տեխնոգեն օջակցությամբ։ Ծովային օթային, հետո չմոռանանք, ի վերջո Enigma-նով կոտրեց։ Այսինքն տեխնիկական, չէ՞, բարթագույն, նրբագույն աշխատանքեր։ Կոտրեցին անգլիացիներ, ընդ որում իրանք այսպես ասած ոչ սիրով, բայց ստիպված փոխանցեցին նաև տվյալներում խորհրդային միությանը։ Այսինքն պետք է այնպես դետալ կարել է քննարկել, ուղղակի հաղորդման շրջանակները թույլ չեն տալիս։ Շատ լավ, մենք շատ կարծ գովազդային դաթարից հետո վերադառնանք տաղավար։ Շարունակվում է օրակարգ հաղորդաշարը, հիշեցնեմ, որ մեր հյուրն այսօր Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծուն Հովանիսյանն է։ Պարոն Հովանեսյան, մենք խոսեցինք դրա մասին, որ վերջին 20 տարիներին բազմակարծության պայմաններում բազմաթիվ աշխատանքներ են տպագրվել, շատ է խոսվել, ֆիլմեր նկարվել։ Այն որպես մասնագետ ինչ է կարծում, հունիսի 22-ին ի վերջո խորհրդային միությունը հարվածի չէր սպասում։ Գիտեք, այս հարցի վերջնական պատասխանը չկա, իմ կարծիքով ամեն դեպքում խորհրդային միությունը պիտի սպասեր, բոլոր բաները, ինֆորմացիաները կային,
Եթե չծայրահեղացնենք անգամ նրան, որ խորհրդային միությունը միգուցե եւ ուզում էր կանխարգելի չարված հասցնել, եթե այս տարբերակը համարենք շատ խիստ վիճահարույց, գոնե սпасել գերմանական հարվածը, խորհրդային միությունը պարտավոր էր, որովհետեւ միլիոնավոր ինֆորմացիա կար, թե հետախուզությունից, թե ուղիղ, ուրեմն, սեփական ուսումնասիրություններից, գերմանական զորախմբերի տեղաշարժերը պարզ երևում էին, պետք է սпасել։ Գիտեք, այդ հավերժ հարցն է ռուսական պատմագիտության խորհրդային հավերժ հարցը, ինչու եղավ հունիսի 22-ի հայտարարությունը կամ հունիսի սեպտեմբերի հայտարարությունը կոպիտ ասած։ Իմ կարծիքով այս հարցի պատասխանը գտնվում է միայն ու միայն մի բանի մեջ. Ստալինի բռնակալ եւ ոչ այնքան ստրատեգ ներքին քաղաքականության բռնաճնշումները բանակի եւ բանակի զարգացման մոդելում միշտ իր այս բանը քիթը մցնել մինչև վերջ, փորձել գեներալներին ասել ինչև ոնց պիտի արվի, այսինքն տեսեք ինչ տեղի ունեցավ ԽՍՀՄ-ը, դա այն պետությունն է, որը աշխարհի բոլոր պետություններից առաջինն է սկսել լայնածավալ վերազինման ծրագիր։ Երբ որ ԽՍՀՄ-ը սկսում էր լայնածավալ վերազինման ծրագիր, անգամ Հիտլեր իշխանության չէր եկել, աշխարհն էլ մեծ տնտեսական դեպրեսիա էր, ճգնաժամերի մեջ ոչ մեկը կռվի մասին չէր մտածում, անգլացիք, ֆրանսիացիք, ամերիկացիները բանակները կրճատում էին օր-օր ավելի ավելի շատ, մի փոքր սպառազինման, այսպես ասած, բանումներ ծրագրում Ճապոնիան էլ հիմնականում ծովային ուղությամբ եւ ոչ ցանական։ Ուրեմն այս փուլում Ստալինը սկսում է վերազինման հսկայական աննախադեպ պատմության մեջ չտեսնված ծրագիր, որը ենթադրում է նաեւ իր այդ տնտեսական բաղադրիչը, չէ՞, ծանր ռազմաշնաբերական զարգացում։ Եվ այս փուլում տեսեք Ստալինը ինչ արեց։ Ինքը հաստատում է ինչ-որ ծրագիր, այդ ծրագրի համար իր մարշալները ինչ-որ հստակ տեսություններ էին գրում, օրինակ խորը ճեղքման տեսությունը, որը ծնվել է ստեյության Ֆրունզե, Տուխաչևսկի, այդ բանի սերունդի մոտ, գրում էին դրանով համապատասխանում ծրագրային հաստատում, դասընթացներ, մարտավարություն, զորքը պատրաստում, ուսումնական հաստատություններ էին բացում, զորամասեր էին բացում, զորամերոներ էին բացում, մեկը գալիս էր մի փոլ ասում էր, ինքը քաղաքական ինչ-ինչ, այդ չեմ կարա շատ բացեմ այստեղ շրջանակները, դնում էր այդ վերնախավին, կոտորում էր, բոլորին մեղադրում էր, որ իրանք սխալ են, թերի են եւ այլն եւ այլն, այն դեպքում երբ որ դա չէր փորձարկվել իրականում, թե իրականում ոնց է ինչը, միգուցե սխալներ կային այս մարդկանց, ասենք, տեսությունների եւ աշխատանքների մեջ։ Բերում էր նոր թիմ, նոր հանձնարարություններ, նոր ինչ-որ բաներ, այսպես նրանց էր փորձում այսպես հանձնարարել, որ նոր բան անեն, բայց չէ՞ որ այդ բռնաճնշումների այդ վերևից միշտ իրանց վախը, ուրեմն այդ մարդկանց մոտ խափանում էր ինքնադրսևորման հնարավորությունները, ինիցիացիա ցուցաբերելու հնարավորությունները, լուրջ աշխատելու հնարավորությունները։ Պանո Անսյան, ես այլ մասնագետների ևս տվել եմ այդ հարցը եւ այսպես միֆականացված է ինքը մի փոքր։ Այ ինչու՞ է ֆենոմենը, որ 37 թիվ անցած բռնաճնշումներ անցած ժողովուրդը եւ բանակը 41 թվականին եւ դրանից հետո այնուամենայնիվ այդ իշխանությունը չհանձնեց եւ մինչեւ պատերազմի վերջն էլ, օրինակ Ստալինի դեմ ոչ մի մահափորձ չեղավ, ինչը մենք տեսանք Հիտլերի դեպքում։ Ինչո՞ւ այս ֆենոմենը ո՞նց բացատրենք։ Ես այստեղ ֆենոմեն չեմ տեսնում իրականում, այստեղ ֆենոմենի խնդիր չկա, ժողովրդի մեծ մասը սիրով կհանձներ, ուղղակի դրան առնչությունը չուներ։ Ուղղակի ԽՍՀՄ-ում բարիս բունի իմաստով Ստալինի պարանոյայի չագրտավոր շնորհքով վերջնական բոլոր հնարավոր ուժերը չեզոքացված էին, այլակարծությունը վերացված էր եւ ԵՆԿՎՏ-ն եւ Բերյան եւ մյուս ուրեմն Աբակումովը մյուսները ունեին վերջնական տոտալ վերահսկողություն ցանկացած մտքի վրա։ Այսպես ես այստեղ ֆենոմեն չեմ տեսնում, կներեք, իրականում այն տարածքներում, որտեղ գերմանական զորքերը մտել են, սկզբից շատ լավ ու ճիշտ բան են տեսել ժողովրդի կողմից վերաբերմունք հակա կոմունիստական, հետո գերմանացիք ելնելով ոչ պակաս, ոչ թե ոչ պակաս, այլ ավելի մեծ, կներեք, բռնակալ եւ սխալ մարտավարությամբ աշխատող, իրանց հիմար, չգիտեմ, արիական տեսություն եւ այլն եւ այլն, բերում էր նրան, որ ժողովուրդը իրանց էլ է ատում։ Իսկ սկզբից ժողովուրդ ուղղակի հազարավոր օրինակներ կան ռուսների մեջ, բելարուսների, ուկրաինացիների, եմ ես չի որ, ասենք այսօր պատմաբանները ներկայացնում են, որ գիտեք, լատիշներն էին հիմնականում կամ պրիբալտներից հիմնականը կամ ասենք ուկրաինացիների բենդերական մասան, չէ, այդպես չի իրականում, իշխանություններից զզված շատ երեք այն, ուղղակի Ստալինը հասել էր այդ իր 20 տարիների ընթացքում, 10 տարիների ընթացքում, ավելի ճիշտ,
հասելեր վերջնական, այսպես եթե աշխարհագրորեն մի փոքր հիմա տեղափոխվենք մեր տարածաշրջանը, շատ է խոսվում 43 թվականին, եթե Ստալինգրադում խորհրդային բանակը պարտվեր, թուրքերը ներխուժելու էին, Գերմանիայի հետ դաշնակցելու էին եւ ներխուժեին հարավային Կովկաս, այդտեղ հիմնականում Հայաստան, ինչքանով էր այդ վտանգը? Իրականում վտանգը շատ մեծ էր, շատ, որովհետեւ տեսեք, այստեղ էլ կա մի խնդիր, որը մենք այնքան լավ չենք ուսումնասիրել, մենք սենց կենտրոնանում ենք կոնկրետ Ստալինգրադի վրա, բայց աշխարհակաղակական մի քանի այլ երևույթներ եկան, որոնք իսկպես մեկտեղվեին։ Ստալինգրադի հետ համատեղ գրեթե միաժամանակ իրականացվել է Էլ Ալամեյնի ճակատամարտը Հյուսիսային Աֆրիկայում։ Եվ եթե աստված մի արած ես, երկու տեղից մեկն ու մեկը պարտվեին, կապ չունի որ մեկը, ուրեմն թուրքերը եւ գերմանացիները կարային միաժամանակ այսպես մեծ ակցիաների մեջ վերցնեին ամբողջ Անդրկովկասը եւ Իրանը հետը։ Այսինքն թուրքերը սպասում էին, այսինքն սպասում էին այդ հարմար պահին եւ հատկապես այդ Ռոմելն էլ անցներ Սուեցը, այն ժամանակ Սուեց չկար իհարկե այդ հատվածը, ուրեմն ամբողջ մի այլ թաթերաբեմ էր բացվում, որի դեմ դաշնակիցները, ոչ ԽՍՀՄ-ը, ոչ անգլիացիները ոչինչ չունեին այդ պահին։ Իհարկե մենք բարի սպունի մաստով, էլի մեր մասին մտածենք, առաջինը մենք մեր հարցերը պիտի քննարկենք, մենք իհարկե կկրկնեինք ցավոք, այսպես ասած, երկրորդ ցեղասպանությունը եւ թուրքերը միանշանակ կոչվածնեին Հայաստան։ Խորհրդային ուժեր Հայաստանում կամ Անդրկովկասում որպես այդպեսին կարող ուժեր չկային։ Հայ զինվորականներից կան գործողություններից, հա, այդ փայլուն մեր մարշալների, գեներալների անցած ռազմական ճանապարհներից կան ինչ-որ բաներ, որ ակադեմիաներում այսօր աշխարհում ուսումնասիրում են։ Այո, մենք նախ ասեմ այս առումով առաջինը էլի մեր մասին։ Մենք Հայաստանում այսօր ռազմակրթական համակարգում մի բացառիկ բան ենք ներդրել, այսպես ասած հրամանատարաշտրաբային դասընթացները կամ այլապես ասած հայկական ակադեմիան, որտեղ մագիստրոսական մագարտակի ռազմական կրթություն ենք տալիս սպաներին, մայոր փոխգնդապետողակի սպաներին։ Եվ ես ինքս դասավանդելով այնտեղ Բաղրամյանի 11-րդ բանակի գործողությունները Կուրսկիաղի 2-րդ փուլում Բելգորոդյան ռազմակորցողության ժամանակ համարում եմ բացառիկ օրինակելի գործողություն, իդեպ այդ գործողության համար Բաղրամյանը ստացավ բանակի գեներալ, ստացավ Սովորովի առաջին աստիճանի շքանշան, որը զորավարական բարձրագույն շքանշաններ ԽՍՀՄ-ում համարվում, եւ սա օրինակելի գործողություն է, ես կասեի ոչ միայն ԽՍՀՄ-ի բանակի ընդհանուր տարամաչափի մեջ, այլ նաև ընդհանրապես համաշխարհային ռազմարվեստի մեջ 11-րդ բանակի գործողությունները կարելի է համարել բացառիկ։ Մի մենակ թիվ ասեմ ձեզ, որ խորհրդային մեքենայացված կամ զրահատանկային զորամիավորումների համար անգամ նման հարձակման արագությունը անհասանելի էր, ինչով ինչ արագությամբ հարձակում զարգացրեց Բաղրամյանի, ուրեմն հրաձգային կամ այսպես ասած հետևակային բանակը։ Իսկ հայ զինվորականների գործողություններից չբացահայտված փաստեր կամ կան նորահայտ փաստեր, որոնց մասին չի խոսվում։ Շատ կան, իրականում շատ։ Իրականում ես հենց հիմա ներկայացնում եմ մի զեկույց գիտական ժողովին եւ պատրաստվում եմ դա տպագրել Խամփերյանցի առաջին կազմակերպված լայնածավալ օթային հարձակման գործողությունը, որը մինչեւ այսօր խորհրդային եւ ռուսական պատմության մեջ ամենալայնածավալ օթային հարձակողական ռազմագործողությունն է։ Առաջին օթային բանակի հարձակողական գործողությունները 43 թվականի մայիսի 6-ից մայիսի 8-ը, որը փայլուն հաջողության չի իհարկե իրականացվել, բայց մեծ հաջողություն է ունեցել, որովհետեւ առաջինն էր, որպես այդպեսին բարթագույն օպերացիա էր, 6-ը 5-ից մասամբ 6 օկնական ուժերով 6 դիվիզիաների, օթային դիվիզիաների միաժամանակյա ներդաշնակված գործողություն, դա աննախադեպ էր խորհրդային ռազմօթային ուժերի պատմության համար, որի համար եւս Խանֆերյանց հետագայում նորից վերանշանակվել շտաբի պետ, ստացավ Սովորովի 2-րդ աստիճանի շքանշան զորավարական, որը չկրկնվեց այլևս, միամիտ հետո փորձեցին կրկնել, չստացվեց խորհրդային օթուժի մոտ նույն մագարտակով դա անել, սա փաստ է, որտեղ հայ իրականացրել այդքան լավ չեն ուսումնասիրել կամ չեն սիրում դրա մասին խոսել։ Բացառիկ գործողություններից է Նեսոն Ստեփանյանի 46-րդ գրոհի ճավիագնդի, ուրեմն ռմբանետման մեթոդներից մեկի յուրացումը, որը ըստ էության խորհրդային ավիացիայում շատ վատ էր յուրացված, դա հիմնականում անգլիական ամերիկյան մեթոդ էր, շատ բարդ մեթոդ, բարդ տեխնիկայով,
Բայց սովետական ուրեմն ավիագնդերում մի 5-6 գունդ էր հյուրացրել, որից մեկը Նելսոն Ստեփանյանն էր, եւ այդ մեթոդով ինքը մի քանի նավ խորտակեց Սևծովում։ Նելսոն Ստեփանյանի մահվան հանգամանքները մինչեւ այսօր լավ չեն ուսումնասիրված, իրականում հանցավոր, անթույլատրելի, վատ կազմակերպված գործողությունների հետևանք է, ինքը չպիտի մահանար այդ օրը, Նելսոն այդ օրը եւ ոչ միայն այդ օրը ինքը մարտի էր տալել, ոչ թե իր գունդը, այլ 11-րդ ուրեմն գերոհիչ ավիա դիվիզիան ամբողջովին, այսինքն դիվիզիան գնդի իր ամանատարը տանում է մարտի, եւ այդ օրը կորցանիշների համագործակցության վատ կազմակերպման եւ կոնկրետ մեղավորներ կան, այդ պատճառով ինքը զոհվեց։ Այսպիսի հարցեր կան, որոնք հեչ լավ չեն ուսումնասիրված, լավ չի ուսումնասիրված Բաբաջանյանի տանկային կորպուսի գործողությունը Բեռլին քաղաքի մեջ։ Շատ բաներ կան, որ գիտեք, այդ մենք արդեն խոսեցինք, այդ կերծարարությունները ցավոք շատ խորն են եւ խորն են բոլոր մեծ պետությունների մոտ, բոլոր անխտիր։ Հետագայում արդեն այս հաղթանակած հայ գեներալների, մարշալների սերունդները պետք է փայլուն հաղթանակ տանեին, արդեն Լեռնային Ղարաբաղում մայիսի 8-ին, 9-ին պետք է ազատագրեին Շուշին։ Ես վերջերս հանդիպեցի միտեղ, որ 90-ականների կեսերին, չգիտեմ կոնկրետ որ թվականին, ամերիկյան ռազմական փորձագետներ են եկել Արցախ ուսումնասիրելու այդ գործողությունը, տեղանքը նայելու, հասկանալու, թե ինչպես են գրողել։ Դուք նման բան հանդիպել եք, այդ բացառիկ այս գործողության մասին ինչ կասեք։ Գիտեք, Շուշիի ռազմագործողությունը ես համարում եմ ռազմավեստի պատմության մեջ մի աննախադեպ բարդ գործողություն, որի նման երևի մի 5-4 գործողություն չեք գտնի ոչ մի պատերազմում, եւ ուրեմն իր իրականացման բարդությամբ, ուժերի անհավասարակշռությամբ եւ ուրեմն այսպես ասած իր հանկարծագիությամբ, հանդգնությամբ ինքը աննախադեպ գործողություն է։ Շատ են ասել այդ մասին, չեմ ուզում կրկնեմ, որ ասենք մենք ինչ դիրքում էինք, իրանք ինչ դիրքում էին, քանի անգամ շատ ուժեր ունեին իրանք եւ այլն, միայն ասեմ, որ ուննալով այդքան քիչ ուժեր, հատկապես մեքենայացված ուժը շատ քիչ ունենք մենք։ Գիտեք ուժերը ոնց են, այսպես քաղաքացիական մարդու համար ուժ դա առաջին մարդն է, բանակում այդպես չէ, դու առաջին տեխնիկան շատ կարևոր, չէ, առաջին հերթին մարդն է իհարկե, բայց հատկապես հարցակողական գործողությունների ժամանակ տեխնիկապես պետք է հագեցած լինի այդ ստորաբաժանումը։ Իսկ նման պարագայում մենք ունենք խնդիր, մենք ցած ենք, իրանք բարձր, մենք պետք է գրոհենք, իրանք պետք է պաշտպանվեն, մենք քիչ ենք, իրանք շատ, արդեն տրամաբանական հարց է առաջանում, ունենալ լավ տեխնիկա, արագ գործող տեխնիկա, ունենալ կարագային այնպիսի զոր միջոցներ, որպեսզի կարողանա քո գործողությունը համար խեղդի հակառակորդին, մի քանի անգամ ավել գերակշռություն։ Այո, բայց դրանից ոչ մեկը դու չունես իրականում, եւ այս պարագայում իրականացնել նման հերոսական բան, պլյուս օրինակ տեսեք, մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, խորը շրջանցող եւ շեղող հարված է հասցվել Շուշիի ռազմագործողության ժամանակ։ Ռազմավեստի պատմության մեջ նման բան թույլ են տալիս իրականացնել միայն ղեր մեխանիզացված ստորաբաժանումները, որովհետեւ դու հետևակով նման բան անելու համար դու պատրաստ ես ինչ ճանապարհ պետք է անցնի մարդը, ֆիզիկապես ինչքան պետք է, հետո այնտեղ վարկյանների հետ պետք է բռնի, չի՞, հիմնական հարվածի հետ ճիշտ պահին պետք է շեղող հարված իր հարվածը հասցնի, որպեսզի հակառակորդին ապակողնորոշի կամ ուժերը վերաբաշխի, չէ՞։ Եվ մենք դա իրականացնում ենք, գիտեք, մեր պաշտպանության նախարար Սերժ Նորենի գլխավորությամբ, գրեթե չուննալով մեծականակ կամ շատ քիչ զրահամիջոցներ։ Իրականացնում ես հիմնականում այն նվիրյալ տղաների ֆիզիկական կարողության շնորհիվ, որ ասենք առանձին դրվագ է ինքը ռազմարվեստի, բայց մասնագետները լավ գիտեն դա ինչ է։ Ադրբեջանցիները դասեր քաղել են պատերազմից։ Գիտեք, չէի ուզենա շատ թերագնահատեինք, դասեր քաղում են, ցավոք կա ռազմական մի հին ճշմարտություն, ասում են պարտվողի ուշադրությունը, զգոնությունը բարձրանում է, հաղթողինը բթանում, այսպիսի բարդ բան կա, թերագնահատել չէի ուզենա, հակառակորդը ինքը աճում է, ինքը զարգանում է, ինքը փորձում է դասեր առնել եւ ինչ որ առումով առնում է դասեր, բայց որ ասեմ շատ լավ է դա յուրացրել, ոչ, ինքն բարեբախտաբար է, ցավոք է, չեմ կարող ասել դա պատմությունը ցույց կտա, բայց որ ասել լիարժեք դասը առը իր սխալներից կամ մեր հաջողություններից, ոչ։ Իսկ Ադրբեջանում մենք խոսեցինք հայրենական պատերազմում մեր անկալումների մասին, իսկ մեր հարևան երկրներում, Ադրբեջանում եւ Վրաստանում, նրանք էլ են եղել խորհրդային միության կազմում, նրանք էլ պատերազմին մասնակցել են, իրենց ներդրումն են ունեցել, անկալումները ինչպիսին են։ Իմ կարծիքով հակասական, որովհետև գիտեք, իմ կարծիքով այստեղ ամենակարևորը
ազգի գենետիկական կամ լեզվամշակութային անցյալի էլի հիմնական ինստիտուտների մեջ է կայանում։ Եթե մի պետությունը, այսպես ասած, արհեստական ազգի վրա է հիմնված, ինքը չի կարող միանշանակ ընկալել երևույթները։ Տեսեք, մեզ համար մենք ասում ենք սա, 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 այսպես, բայց մեզ համար դա սրբազան պատերազմ է, որտեղ մեր գոյության հարցն էր դրած, երկրորդ ցեղասպանության հարցն էր դրած, դրված էր մեր հայրենիքը վերացնելու հարց։ Այսինքն մենք մեր սրբազան այդ հայրենական բառը ոնց որ հայերի համար հենց ստեղծած լինի հայրենական մեծ պատերազմ ասածը, հայրենական պատերազմ էր մեզ համար, որտեղ մենք ունենք ազգային հիշողություն, ազգային խնդիր։ Հազարավոր նամակներ եմ կարդացել, թե ինչպես էին հատկապես, ասենք, սփյուռքահայ ծնողները կամ ստեղի մեր մայրերը գրում, որ որդի սառավ ցեղասպանության վրեժը, հասավ Բեռլին, մեղսակից, ցեղասպանության մեղսակից գերմանացում պատժեց իր որջում։ Այսինքն մեր համար դա այս ընկալումներ ուներ։ Ադրբեջանցի համար պարզ է, որ այդպես չէր կարող լինել, որովհետև ադրբեջանցի ազգ չկար, հավաքական մինչ որ մի չգիտեմ ազգերի միավոր, վարվում էր տոտալ և տականք քաղաքականություն, որպեսի փոքրամասնությունեին ավելի շատ զորակոչ են ուղարկեն ֆրոնտ, որպեսի մահանան, այսինքն ներքին զտում անեն պատերազմի պատրվակով, և պարզ է, որ այսօր էլ, ասենք, ինչպես Ալևի աղջիկներն են իրենց Facebook-ում գրում, որ առանց մեր նավթի ոչ մի բան չէր լինի, վերջո Ժուկովը առանց Ժուկովը, ով է Ժուկովը, մի քիչ դժվար է հարցին պատասխանել, չի կարող, եթե ազգ չկա, ազգը ձևավորված չէ, ինքը չի կարող հստակ գնահատական տալ նման բարդ երևույթներին։ Շատ շնորհակալություն մեր հրավերին ընդունելու համար, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Շնորհավորում եմ հաղթանակի, մեծ հաղթանակի 70-ամյակի կապակցությամբ և Շուշիի ազատագրության արդիվ։ Կհանդիպենք երկուշաբթի հայլուրի թողարկումից անմիջապես հետո։